Կառավարության կառուցվածքային փոփոխության արդյունքում ստեղծվել է կադաստրի և պետական գույքի կառավարման կոմիտե, որի ղեկավար է նշանակվել քաղաքաշինության նախկին նախարար Կարեն Շահրամanyանը։ Նախագահի խոսքով այս փուլում ավելի նպատակահարմար է կոմիտեի ստեղծումը, որի գործառույթներն ընդլայնվել են։ Կոմիտեի ենթակայությանն է անցնում պետական գույքի կառավարումը, որը մինչ այդ գործում էր էկոնոմիկայի և արտադրական ենթակառուցվածքների նախարարության ներքո։ Թեթևացնում են դրանով էկոնոմիկայի նախարարության աշխատանքի ծավալները, թեթևացնում ենք ոչ թե չենք վստահում նախարարին նշանակված, այլ փորձում ենք ավելի արդյունավետ դարձնել ընդհանուր երկրի կառավարումը։ Խոսելով կրճատման կամ նոր հաստիկների ավելացման մասին, նախագահ Արայիկ Հարությունյանն անդրադարձել է այս երևույթին առհասարակ և ընդգծել, որ դրանք չպետք է լինեն ինքնանպատակ։ Այս կամ այն գերատեսչության կառույցի ղեկավարին տրվում է ինքնուրույն գործելու հնարավորություն, ու այն միայն ու միայն պետք է նպաստի աշխատանքի արդյունավետության բարձրացմանը։ Զուգահեռ պետք է ավելանա նաև հաշվետվողականությունը։ Ցանկացած պաշտոնյա առաջին հերթին ինքը պետք է հաշվետվություն տա իր կատարած աշխատանքի, տվյալ օրվա, տվյալ շաբաթվա, տվյալ ամսվա, տվյալ տարվա, եւ այդպես պետք է մենք կարողանանք բարձրացնենք երկրի պետական կառավարման համակարգի արդյունավետության աստիճանը, ինչպես հաշվետվություն են տալիս կառույցի աշխատանքի վերաբերյալ, այնպես էլ ցանկացած աշխատող պետք է գիտակցի, որ երբ որ վարձատրում է պետության կողմից, անկախ այդ վարձատրության չափը քիչ թե շատ է, ինքը պետք է այդ տրված աշխատավարձի դիմաց եւ ստանձնած արտավորության դիմաց պետք է իրական աշխատանք կատարի։ Գոհար Ռուստամյան, Հովիկ Արաքելյան, օր։